Բարի լույս ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գորդ Տիտանը, այսօր խաղում ենք Supermarket Simulator։ Ստեղ ինքը սովորացնում է, թե մենք ինչ պետք է անենք։ Էսի ստեղ պետք է հիմա տեղավորենք։ Հետո էսի պետք է հիմա տանենք թափենք, էսի որտեղ ենք թափում, հեսա։ Ահա։ Գնում ենք, սրա գինը որոշենք։ Փորձենք։ Ես էս խաղը ժամանակին խաղացել եմ, ժողովուրդ ջան, տենց դրա համար մի քիչ տեղեկատվություն ունեմ, այնց որ ձևեր չեմ թափի, իբր նոր եմ խաղում։ Ահա, հիմա սպասենք առաջի հաճախորդին։ Ահա, առաջի հաճախորդը մեզ 100 դոլար է տվել 1.25 դոլարանոց բան առնելու համար։ Ոչինչ, դեմքը կհիշենք, մի օր այնքան ցենտներ կտանք, որ ջեբերը տեղ չի անի։ Լավ, հիմա շարունակում ենք խաղալ։ Ահա, 48, այս էսը 50 դոլար է տվել։ Հիմա գանք պատվերներ անենք։ Ստե ինքը մեզ սովորացնում է տենց սկզբնական բաները, թե մենք ոնց ենք անելու։ Հիմա փորձենք, հեսա մի քիչ գումար հավաքենք, նոր պատվերներ անենք, այդ 4 հատից է պատվիրենք, որ սաղ ունենանք։ Արդեն եկել է, շատ լավ է, հեսա դասավորեմ։ Էս տանենք թափենք։ Հեսա արդեն խանութի շարժը սկսում է մեծանալ։ Դի շատ լավ է, հեսան է սպասարկեմ։ Բոլորը եկել են փող մանրելու կոնկրետ, 50 դոլարից պակաս չեն տալի։ Հետաքրքիր է։ Նա հիմա բոլորից պատվիրենք, արդեն փող ենք հավաքել։ Կուպից։ Ահա։ Փորձենք հիմա տեսնենք էլ ինչ կարանք անենք։ Արա, գինն եմ մոռացել դնեմ։ Մի րոպե, ժողովուրդ։ Գինը դնենք 3 ամբողջ։ Ա, սաղ տարել են, ժողովուրդ։ Տեսել են ձրի բանը, արագ տարել են։ Լավ, ոչինչ։ Հիմա հետ կբերենք։ Լավ ա, շշուկներով կտարածեն իրար մեջ, որ մեր մոտ համ էժան ա, համ որակով ա մեր ապրանքները, դրա վրա ավելի շատ հաճախորդ կմտնի։ Ահա, էս մեկն էլ եկավ, հիմա սա էլ դնենք։ Գնալով ավելի կմեծացնենք խանութը, ես որոշել եմ էս սերիայում երեք հատ այս մրգի պոլկաներից ունենանք խանութում արդեն։ Ինչքան գիտեմ, ամեն մի հատը 100 դոլար ա, նենց որ պետք է հիմա մի քիչ շատ առևտուր անենք, որ կարողանամ այդքան պոլկեքը առնեմ, մենակ երկու հատը 200 դոլար ա անում։ Էդի շատ-շատ ա, հիմա եկվա մեր վիճակի համար էդի շատ ա։ Հիմա փորձենք էս, չգիտեմ, տեսել եմ, որ ինչ-որ բանկից փողեր են վերցնում, բայց դեռ հələ ոնց որ էդի չեմ անի, որտեվ շատ փոքր ենք, հələ այդքան ուժ չունենք, էլի, որ բանկային բանի մեջ մտնենք, արդեն տարան, չհասցրեցի գինը դնեմ, արդեն տանում ա, նայեք, չորս հատ տարավ մենակ ինքը։ Ձրի տարան, է, ձրի տարան, արդեն որոշ անգամա ձրի տանում են։ Նոր ապրանքը եկավ, էս էլ դնենք ու գին որոշենք, էսի պոլկի վրա են դնում։ Ահա, հիմա էս իբլը տանենք թափենք ու գանք արդեն գինը որոշենք, թող սպասեն, ոչինչ, արդեն մի հատը ձրի տարան։ Սա 3 դոլար դնեմ։ Ժողովուրդ ջան, հեսա ես կսկսեմ արագ-արագ այսենց խաղալը, որ դուք այդ ամբողջ պրոցեսը մի վայրկյանում ուղղակի տեսնեք, թե ես ինչքան աշխատանք եմ կատարում մի վիդեոյի ընթացքում։ Ահա։ Հիմա արդեն հետ եկանք ու այստեղ արդեն սկսեցինք էլի մեր վերջին հաճախորդներին սպասարկել։ Ահա, հիմա եկանք ստեղ, ժողովուրդ։ Ես էլ արդեն եկա խաղացի, որ էլի գումար հավաքեմ ու անընդհատ պատվերներ անեմ, որ դուք էլ միանգամից սենց հետաքրքիր վիդեոն տեսնեք ու չձանձրանաք։ Հիմա քարտա ինա, 3.11։ Ահա, էլի 100 դոլար է տվել։ Շատ լավն են, է, շատ լավը։ Անընդհատ վաճառվում է, ժողովուրդ ջան, անընդհատ վաճառվում է։ Հիմա այսքան խաղում եմ, երևի մի կես ժամ խաղացել եմ զուտ այս վիդեոն նկարելու համար։ Նենց որ լայք, անպայման լայքերը դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, ձեր ակտիվությամբ ցույց տվեք, որ իրոքից ես պետքա շատ ակտիվ լինեմ այս YouTube-ում, այս ալիքում։ Ես մի հատ էլ ալիք ունեմ, ժողովուրդ ջան, բայց դրա մասին հələ դեռ չեմ խոսա, որտեվ ընդհանրապես ինքը գեյմինգի հետ կապ չունի։ Էլի 100 դոլար։ Էլի 100 դոլար ա տվել, ժողովուրդ։ Конец день։ Հա, այսինքն պրծանք գործը, եկեք էս մեկն է տեղավորենք, նոր արդեն օրը փոխենք։ Սա գցենք, օրը փոխենք արդեն։ Ահա, հիմա գանք ստեղ, սկսենք էլի պատվերներ անենք։ 96 դոլարի կարանք պատվեր անենք։ Դեռ 60 դոլար ա։ Ահա, թո շատ չլինի, որ էլի միանգամից պրոպոստի չտանք, ոնց էր այդ ռուսերեն բառը, չեմ հիշում։ Որովհետև չի լինում էլի, որ մի քիչ ավել ա լինում քո գումարից, չես կարա մի հատը հանես, էլի պիտի զրոյից սա հավաքես։ Ահա, հիմա էսի եկավ։ Ահա, ստեղ արդեն լրիվ այս կարմիր բանից կդնենք, անունը չեմ հիշում։ Հիմա շատ լավ ա։ Նայեք, արդեն հեսա ապրանքները ավելի կշատանա, ավելի շատ վաճառքներ կունենանք, էլ չենք նեղվի, էլի անընդհատ այդ, այսենց օրինակ ես ժամերով սպասում եմ, մինչև էս ապրանքը գա, մինչև որ նկարեմ, որտեվ ինքը ժամանակով ա դրած ու դու պատվիրում ես ու պետքա սպասես, մինչև այդ ժամանակը պրծնի, որ ապրանքդ գա, էլի, էսի մի քիչ այդ առումով վատ է սուպերմարկետ սիմուլյատորում, դե լավ չի, որտեվ միանգամից որ գար, էդի շատ ավելի հեշտ կլիներ խաղալը։ Ահա, հիմա փորձենք, տեսնենք, ինչ կարանք անենք։ Դատարկ բաներ կա, էսի լիմոն, երկու հատ ա, շատ չի, էսի ստե գցենք։ Նոր պատվերներ կարանք անենք արդեն։ Ես էլի մի պա կխաղամ ամբողջ պրոցեսը, դուք արագացված տեմպով ուղղակի կտեսնեք, որտեվ շատ երկար կլինի վիդեոն։ Դրա համար ես փորձում եմ սենց արագ-արագ խաղամ, որ դուք ուղղակի վիդեոն վայելեք սկզբից մինչև վերջ, ձեզ համար ձանձրալի չլինի։ Դրա համար նայեք, ես ինչքան գործ եմ անում, մինչև այս ամեն ինչին հասնում ենք։ Հիմա արդեն 140 դոլար ունենք։ Պատկերացնում եք, ժողովուրդ, այսինքն ինչքան ժամանակ եմ ես ծախսում ընդհանրապես մի վիդեո նկարելու համար։ Ես այս վիդեոն շատ չեմ կտրում, որ դուք տեսնեք էլ այդ ամբողջ պրոցեսը վիդեոն նկարելու։ Ահա։ Այս արդեն խանութը կփակվի, արդեն ժամը 10-ն է գալի, մի ժամից արդեն խանութը փակում ենք։ Քարտայինը շատ հեշտ է, քարտայինը սիրում եմ, արագ-արագ անում եմ, խնդիր չի տալիս։ Այս կանաչներից շատ պատվիրենք, որովհետև երկու տեղ եմ դրել, որովհետև քիչ է ինքը ու արագ է սպառվում։ Սա 0 էր։ Շատ լավ է, մարդը փողը հաշված եկել էր արդեն, որ էլ սդաչի չտայինք իրան։ Այս լիմոնները պրծել է, լիմոնները լցնենք, արդեն թազա պատվերներ կարանք անենք, ավելի շատ ապրանք կարանք պատվիրենք, 181 դոլար ունենք, ժողովուրդ։ Արդեն գնալով ավելի է մեծանում մեր սուպերմարկետ սիմուլյատորը։ Մեր խանութը ընդհանրապես, սիմուլյատորը չէ, խանութը ամբողջությամբ ավելի կմեծացնենք, ավելի մեծ տարածք կունենանք, ավելի շատ պոլկաներ, նոր լիցենզիաներ կառնենք, դեռ հələ շատ մեծ սիմուլյատոր է էսի, հələ դեռ շատ բաներ կա անելու։ Հիմա ստեղ նոր պատվերներ անենք։ Նոր օրը բացվեց, արդեն, ժողովուրդ ջան, ես էլի փորձեցի մի քիչ ավելի շատ բաներ հավաքեմ ու արդեն նայեք ինչքան ապրանք ունենք մենք այստեղ։ Արդեն ստեղ բոլորը լցրել եմ, ստեղ զապաս ապրանքները արդեն մենք շատ ունենք, էլ խնդիր չենք ունենա ապրանքի հետ կապված։ Արդեն կարանք նոր պորկաները առնենք։ Նայեք, ստե արդեն որոշակիորեն արդեն ապրանքները շատ են։ Ես մի քանի օր հիմա խաղամ, դրանից հետո արդեն կմիացնեմ վիդեոն ու կշարունակենք մեր խաղը միասին։ Վերջ, 2 օր արդեն ես խաղացել եմ ու առել եմ նոր պոլկա, ժողովուրդ ջան, էսի մրգերի համար նախատեսված է։ Ահա, երկրորդը արդեն ունեցանք, էսի շատ լավ է, որովհետև ավելի շատ ապրանք կսկսենք վաճառել։ Հիմա սրանք տեղավորենք։ Ահա, հիմա արդեն ապրանքներն էլ է շատացել, ժողովուրդ, նայեք ինչքան շատ ապրանք ունենք։ Հետագա սերիաներում ավելի կմեծացնենք սուպերմարկետը, ավելի շատ լիցենզիաներ կունենանք։ Մեկ-մեկ ըննում ասեն, ժողովուրդ ջան, հիմա ուղղակի չեմ կտրում, որ դուք ուղղակի իսկականից տեսնեք, թե ինչքան բնական եմ վիդեոն նկարում։ Փորձում եմ մաքսիմալ բնական նկարեմ։ Ահա, հիմա այստեղ փորձում ենք վերևը ինչ տնեմ։ Եկեք էլի էս կանաչից տնենք, թող էլի ավելի շատ լինի։ Մտածել էի լիմոնը տնեմ, էն էլ չէ, որովհետև լիմոնը շատ է, ընդհանրապես, հա, սրանք շատ են անում։ Իսկ էսի մի վեց, ինչքան է մեջը, 8 հատ է երևի։ Լիմոնը ավելի շատ է։ Դրա համար ավելի լավ է էս կանաչները տնենք։ Հիմա էլ երրորդ պոլկան կարամ առնեմ, բայց հիմա չեմ ուզում, որովհետև ապրանք քիչ ունենք ու այդ 3 պոլկեն ուղղակի լցնելու համար քիչ է այդքան ապրանքը, դրա համար անընդհատ նոր ապրանք պետք է բերեմ ու ավելի շատացնեմ գումարս, հետո նոր պոլկան առնեմ։ Ես սենց եմ խաղում այս խաղը։ Հիմա փորձենք ավելի շատ գումար հավաքենք։ Ուղղակի այս պրոցեսը դուք ավելի արագացրած տեմպով կտեսնեք հիմա։ Այս ամբողջ պրոցեսը տևել է մոտ 10 րոպե, ժողովուրդ։ 10 րոպեվա ընդհանուր վիդեո եմ ձեզ հիմա ցույց տալիս, որոշ տեղերում կտրել եմ, որովհետև շատ երկար էր ստացվում։ Ահա, հիմա արդեն նոր գումարը ունենք ու տեսեք, ժողովուրդ, հեռացնում եմ ու մենք արդեն ունենք նոր պոլկա։ Երրորդ պոլկեն արդեն ունենք, էլ ինչ ա մեզ մնում, անենք հիմա սա թեքենք, նորմալ դնենք, հավասարը հավասարի, սիրուն, ահա, դրեցինք, հիմա արդեն մնում է, էս դատարկ ա, էս դատարկ ա, էս են պահե, էսի գնաց զիբիլը։ Հիմա բերենք, ես սիրում եմ, որ օրինակ սենց, օրինակ էս սրա խնձոր ա երևի, խնձորները այտենց մի շարքի վրա լինի, որ եթե պրծնի միանգամից տեսնեմ։ Իմ մոտ մի քիչ այդ կարգ ու կանոնը մի քիչ սենց շատ արտահայտված ա, որ տենց պետք ա շարքով իրար կողքի դրված լինի դրանք։ Հիմա էսի 35 դոլար 36 ցենտ իրան պետք ա տամ, քեզ ինչքան պետք ա տամ։ 100 դոլար։ Ես չեմ սիրում էս պահը, որ 100 դոլար են տալի։ Քարտային, այս քարտայինը շատ լավ ա։ Արագ-արագ անում եմ։ Զիբիլ էլ են թափում փաստորեն, ամեն անգամ պետք ա հելնենք այդ զիբիլները հավաքենք, ես չգիտեի։ Այստեղ արդեն 1 դոլար։ Տեսնես ով ամենաշատ առևտուրը անելու, ամենամեծ գումարը, էս հիմիկվանից մենք նայում ենք, թե ամենամեծ գումարով ով է առևտուր արել, ժողովուրդ։ Դուք է անպայման կոմենտներում հիմա ամբողջ վիդեոն նայեք ու կոմենտներում գրեք, թե ով է եղել ամենաշատ առևտուր անողը։ Կոմենտում անպայման գրեք, ժողովուրդ։ Շատ հետաքրքիր է, կան ուշադիր նայողներ ընդհանրապես, որ շատ ուշադիր հետևում են այդ ամեն ինչին, գումարներին։ Բոլորիդ կսպասարկենք։ Նայեք, ժողովուրդ, էսի տկլոր ա։ Մայկա չունես սրա։ Մայկա չունի, եկել էր խանութ։ Զոր հայ ձաձն էր։ Վայ, ժողովուրդ, առանց մայկա եկել էր խանութ, ժողովուրդ։ Սենց խաղի մեջ չէի պատկերացնում, որ տենց բան կլինի, առանց մայքի եկել էր խանութ։ Վերջին հաճախորդին է ճանապարհենք։ 90 դոլար 94 ցենտ։ Այնպես ձեն, հաջորդ օրվան անցանք։ Բաժանորդագրվեք ալիքին և զանգակը սեղմեք ու լայքերը դրեք ժողովուրդ, ավելի հետաքրքիր վիդեոները բաշխողներու համար։ Ցտեսություն։